Մոխրոտի երազները հերոստաս սերիալում քիչ էր մեկ ծաղրացում, որ ավելացավ երկրորդը։ Հերոստադիտողի մի մասն արդեն Անժելայի խաղից էր հոգնել։ Հիմա էլ պետք է դիմանա Անուշավանին, չնայած իրականում նրանք դարձել են այս սերիալի համն ու հոտը։ Անժելան վերցնում է իր սիրելի փեսացուի ատրճանակը և նրա հետ միասին գնում Ռոբերտի տուն։ Հենց տալիս են դռան զանգը, Ռոբերտը կռահում է, թե ով է կանգնած դռան հետևում։ Նա բացում է դուրը և այդտեղ սկսվում է իսկական կինոն։ Բոլորը վախեցած նայում են հոգեկան Անժելայի պահվածքին։ Եվ քանի որ Անժելայի մոտ չի ստացվում սառը զենքով ինչ-որ բան ստիպել դստերը, հիմա էլ Անուշավանն է վերցնում ատրճանակը և սպառնում, որ կսպանի Լովին, եթե Նատալիան չգա իրենց հետ։ Ամենաշատը բնականաբար վախեցած է խեղճ Նատան, ով արդեն երկրորդ անգամ հայտնվում է նույն վիճակում ու միայնակ թողնում Լևոնին։ Իրականում, եթե նա կրկին որոշել էր գնալ Լովի հետ, ապա պետք է ոչ մի ձևով չվերադառնար հետ, քանի որ սա արդեն նրա կողմից ընկալվում է որպես անլուրջ պահվածք։ Լևոնը փորձում է նրան հետ պահել այդ մտքից, սակայն Նատան որոշում է վերադառնալ, հատկապես որ մայրը ազդում է նրա խղճի վրա և ասում, որ նրա պատճառով հիմա արյուն է թափվելու այդ տանը։ Իսկ իրականում արդեն ծիծաղելի է, որ ինչպես հնդկական սերիալներում է լինում, բոլորը զարմացած ու վախեցած նայում են մի հոգու ու ոչ ոք ոչինչ չի ձեռնարկում։ Կարելի էր առնվազն ոստիկանություն կանչել։ Շաքեն էլ եկավ, իր անդաստիարակ դստերը թողեց իր նախկին սիրելի կնոջ հետ ու հեռացավ, առանց իմանալու, թե իրականում ինչպիսի մարդ է Էլան, ինչպես կվերաբերվի իր երեխային։ Բայց Շաքեն հավանաբար դա արեց, լավ ճանաչելով իր երեխային, որ նա պաշտպանության կարիք չունի ու մարդիկ դեռ մի բան էլ նրանից կվախենան։ Մի խոսքով, Ժակլինան ահաբեկում է Էլային, նա էլ չի ցանկանում կոպտել ու վատ ձևով արձագանքել, բայց հուսանք Ռոբերտը շուտով կտեսնի դստեր պահվածքը և կսաստի նրան։ Ժանոն էլ, ինչպես ժամանակն է ցույց տալիս, իրականում ոչ թե դրական, այլ բացասական կերպար է։ Նա մի պատմությունից դուրս է գալիս և մյուս պատմության մեջ ընկնում, և ամեն հաջորդը նախորդից վատն է ու վտանգավոր։ Կարծես նա դադարել էր թմրանյութ վաճառել, իսկ հիմա էլ սկսել է այն օգտագործել։ Ոչ սթափ վիճակում նա գնում է հրաչուհու մոտ։ Հրաչուհին էլ միանգամից գուշակում է, որ Ժանի հետ ինչ-որ բան այն չէ, որ նա ոչ թե խմած է, այլ այստեղ ուրիշ բան կա։ Իսկ Վանիկը գնում է հիվանդանոց ամենայն հավանականությամբ հիմա էլ Ռոբերտի դեմ դավեր նյութելու։ Բայց ստացվում է մի հետաքրքիր բան, որ Վանիկը կորցնում է խոսելու ունակությունը։ Այն բժիշկը, որը ժամանակին կեղծել էր Լովի անալիզները, Վանիկին ասում է, որ չնայած այդ կեղծմանը, Լովը իրականում գենետիկ կապ ունի Ադամյան ընտանիքի հետ։ Եվ մեր հեռուստադիտողին հայտնենք, որ շուտով բացահայտվելու է, որ Լովը իրականում հենց Վանիկի եղբայրն է։ Ինչպես հիշում ենք, Վանիկի հայրը ժամանակին շատ սիրուհիներ է ունեցել։ Ամենայն հավանականությամբ այդ սիրուհիներից մեկն էլ երեխա է ունեցել Վանիկի հոր համար։ Հարգելի հետևորդներ, ձեր կարծիքով ինչպես կվարվի Վանիկը, երբ իմանա, որ Լովը իր եղբայրն է։ Արդյոք նա գրկաբաց կընդունի նրան։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։
Thank you.